Սիրելի քրիստոնյա եղբայրներ և քույրեր, այժմ տեղի է ունենում մեղքերի խոստովանության դրվագը, սա կոչվում է ընդհանրական խոստովանություն և կընթերցվի այն մեղքերը, որ սովորաբար մենք մարդ արարածներս մեր առօրյա կյանքում գործում ենք։ Պարզապես իմ խնդրանքն է, որ երբ որ ընթերցում եմ մեղքերի շարքը, սարկավագը ասում է մեղա Աստծո, դուք իր հետ ևս կրկնեք, ասելով մեղա Աստծո։ Հանուն Հոր և Որդվո և Հոգւոյն Սրբո, ամեն։ Մեղա Աստծո։ Մեղանչեցի ամենասուրբ Երրորդության, Հոր, Որդու և Սուրբ Հոգու դեմ։ Մեղանչել եմ Աստծո դեմ, խոստովանում եմ Աստծո, Սուրբ Աստվածածնի և քո առաջ, Հայր Սուրբ, գործածս բոլոր մեղքերը, քանզի մեղանչեցի խորհրդով, խոսքով և գործով, կամովին և ակամա, գիտությամբ և անգիտությամբ, մեղա Աստծո։